Mirați Paștea muncă, am avut cu omul să simt. Մերեն նաու սուրպ աստված այս արդու կո արջևըդ հավատված ենք ես բաշտելու։ Եվ թուր գուզես, որ հոգիով և ժշմարկյամ կեզ բաշտենք։ Ազոր ամարդի խնդրեմ, որ մեզ սուրպ հոգի ներգայատյան մեջ արնես։ Եվ կեզ զիգն Եգենք ծունձությունը հենք տերոչը արջև, ահագենք մեր պրգության բեմին։ Քողոտյունով անոր երեսին արջև կանք, սալմոսներով ահագենք անոր։ Վասնձի դերը մեծ աստված է, ու պոլոր աստվածներում վրա մեծ թակավոր է։ Անոր ծերքի մեջ են երկրի խորունգ դերերը, ու լերներում պաշտությունները անորն են։ Իրն է ձովը ու ինչ շինեց զանիգա, և իր ծերքերը ստեղծեցին ցամաքը։ Եգենք, երկրպակություն ընենք ու ձրինք, ձուն կրտնենք մեր ստեղծով դերոչը արջև, վասնձի ան է մեր աստվածը, ու մենք անոր արոդին ոչ ժողովուրդը և անոր ծերքին ոչ խարներն ենք։ Հարապանենք մեր դեր երկրոցիվը 306-րդ երկրդիվ 306 աստուծով մեծությունը, որ համարնենա երկենք աս երկրդիվ 306 Thank you.
67-րդ երգ։ Ուստի
Մենք հավատքով արդարացած լալով խաղաղություն ունենք Աստծո հետ մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի ձեռքով, որում միջոցով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մոտենալ լալ, որում մեզ կեցեր ենք և Աստծո փառքին հույսովը գվարձինք։ Եվ ոչ միայն այսքան, հավա նաև նեղություններում մեզ գվարձինք, վասնզի գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե, և համբերությունը փորձառություն ու փորձառությունը հույս։ Եվ հույսը ամոթով չծիքեր, վասնզի Աստծո սերը մեր սրդերում մեջ տարածված է Հոգուն Սրբո ձեռքով, որ մեզի դրվեցավ։ Վասնզի, երբ մենք թեր զգար էինք, հարմար ժամանակին Քրիստոս ամբարիչներուն համար մերավ։ Վասնզի, արդարիմը համար հազիվ դլա, որ մեկը մերնի, բայց փարի մարդումը համար գարելի է, որ մեկը համարձակի մերնի։ Սակայն Աստված իր սերը զոր մեր վրա ուներ, հայտնեց, որ երբ թեր մեղավոր էինք, Քրիստոս մեզի համար մերավ։ Ուրեմն, հիմա, որ իր արյունով արդարացանք, որչապ ավելի իր մով պիտի ազատինք փառութենեն։ Վասնզի, եթե մեր թշնամի եղած Ադենը Աստծո հետ հաշտվեցանք իր որդուի մահովը, որչապ ավելի մեր հաշտված Ադենը պիտի ապրինք անոր կյանքովը։ Եվ ոչ միայն այս, հավա Աստծո գվարձենանքը մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի ձեռքով, որով հիմա հաշտությունը ընդունեցինք։ Սուրբ Հայր, այսօր դու գայնազ ենք ներգայության առջև հու արդունությունովդ։ Մեր պապակը այս արդու բաշտերք ես, ճանչնալք ես, սիրելք ես ավելի։ Գտեսնենք Տեր Հիսուս Քրիստոսը արություն արած օր աջ կողմ ախտական գերբով, և ուզենք այս արդու պարտա անձոված կարնուգին, որ մեզի համար չարչարվեցավ մերավ արություն առնելով իմա պարեխոսություն գնե մեզի համար։ Գրհավիրենք այս արդու ովդեր, որպեսի տուն կաս և պարկով լեցնես այս հաղը։ Ուզենք նաև մեր շնորհակալություն հայտնել քեզի այս շաբաթվա մեջ բոլոր տված օրհնություններուդ համար։ Պարգուտանք, որ մեզ վայեցիր, պաշտպանեցիր, արգասներեն, վտակներեն, և այս արդու ովդեր հոս մեզ գավակես, որովհետև է սերիք ունիս։ Դեր եկած ենք մեր դգարություններով, մեր մեղքերով, կխնդրենք, որ անկամը ևս մեզ մակրես, սրբես ու սուրբ արյունովը։ Եվ տուն, որ դասկնաս մեր վիճակը, մեր պետքը այս արդու, քու հոգիովդ, քու խոսքովդ մոտենաս մեզի, խոսիս մեզի, և մեզի պահած սրդեր, խոժար աղանջներ շնորես, որպեսի քու խոսքդ պատրաստ լանք լսելու։ Տեր Հիսուս, կբերենք քո առջևդ նաև հիվանդները, առանցին եղողները, դժվարության մեջ եղողները, որպեսի այս արդու զանում տուն զորացնես, բժշկես, վերցնես և հայցերես ու մխիտարես։ Ովդեր նաև կբերենք այսօրվան քու խոսքդ ուր որ կկարոզվի ամեն դեռ, որպեսզի անիկ արդյուն բերե, շատերը կես ճանչնան իբրե բերգիչ և դեր, քու եկեցի չինվի և քու անունդ փառավորվի։ Գիշենք անգամ ևս հայրենիքը իր բոլոր դժվարություններով և պետքերով, որպեսզի քու հայրական ծրկերը տարածես մեր հայ ազգի վրա, և ամեն տեսակետը օրհնես մեր հայ ազգը, նաև հիշես էս փյուրքի եղած մեր հայ ժողովուրդը, եղբայրության եկեղեցիներ և չանկերով դեր, կխնդրենք, որ մեզ ավադարին բայես։ Եվ այսօր փառավորվիս այ ժողովին միջոցով, փառքը քեզի կուտանք Հիսուսի անունով, ամեն։ Աշնակի վրա եղանակ մը պիտի լսենք Հակոբ եղբայր Հադջյանի կողմից։ Եվ որ մեր հետո Աստծո խոսքի պատկանին պիտի դառնանք, մեզ այսօր պատկանը պիտի հրամցնե վերաբերվելի Կարլոս Հադջյան։ Thank you.
Zaina, garnang lesel mer avanjneru yev mer serveru mech. Jesus, Jesusi arutyuna avadatsialin himnagan karne. Vertsenenk ais hima yev amen pan vare vidika. Kristionagan avadka astadvaze bara kerezmanin iraganutyan vra. Asto hosk gese Իր անձով մեր մեղքերը սրբեց եւ նստավ բարձրերը Աստուծո մեզության աջ կողմը։ Վերցնենք Տեր Հիսուս Քրիստոսի բարավոր արությունը եւ պիտի ունենանք գրոնք մահվելի, որ կանգան աշխարհի մեջ գրոնք մահվելի, ուր որ իր հետևողները պիտի երթան որպեսի կերեզմանները բաշտեն եւ այցելեն։ Բայց պարգելա, որ Տեր Հիսուս Քրիստոսը այն բեկ չէ, անիգա հարություն արավ եւ անիգա գաբրի։ Բողոս հարակյալ առաջին կորինտացի սկիրկին մեջ գրկերե եւ գարցնե, եթե Հիսուս Քրիստոս հարություն արավ չէ, գսե մեր հավատքը բարավ է, մեր կարոզությունը բարավ է, մեր բաշտամունքը նշանակություն չունի, մեր աղոտները բավական չեն դեռ ունենալ, որովհետև մեր ազ Քրիստոսը, որուն իր անունով գաղութեն, չի դեռ բավականել մեր աղոտները, որովհետև մեր ազ մեկը չի դեռ լսել եւ ոչ ալ բավականել։ Ասո խոսքին խոստումները, որ ավադացյալին կյանքի հույսն է, անոնքալ բարավ են։ Սուբկիրկը ճշմարտություն չէ եւ գադարյալը չէ։ Դեր Հիսուս Քրիստոս այնադեն միայն մերավ, տաղվեցավ, անիկա չիգրծավ բրգիչ ըլլար, չիգրծավ եւ չիգրնար միջնորդ ըլլար, անիկա չի գնար երրորդ անգամ վերադառնալ, որովհետև մեր ազ է, եւ եթե Քրիստոս միայն մերավ, կյանք չի գա մահեն վերջը, եւ մերելներեն արություն պիտի չեղլա։ Որ կան բաներ, կարևոր բաները, որ մեր հավատքի հիմն են, գինան, եթե Տեր Հիսուս Քրիստոս արություն արած չէ, եւ մեր բոլոր հույսերը գվերջանան բա կերեզմանին
կողմ։ Բայց Աստծո խոսքը եւ Բողոս արաքյալ այս համարը գսե, բայց ճշմարիտ է թե Քրիստոս մեր ներեն արդյուն արած է ննցեցյալներուն առաջին բդու Մարկը լասուզով որդեր Իսուս Քրիստոս գաբրի գենտանի է աղտաղան է եւ արդյուն արավ եւ իմ Աստծո աչքով նստած է ասիա Աստծո խոսքը գսե եկեցին դու վկայե հոգին գա աստադե եւ մեր հաղոտներուն պատասխանները անիգագը բաստեն թե դեր Իսուս Քրիստոս հարություն արա։ Դեր Իսուսը ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը։ Ան որ ինձի գա ավադա թե եւ մեռնի պիտի ապրի։ Փարգը լասզո այս կեգեցիկ վկայության համար։ Դեր Իսուս Քրիստոս իր հարությունեն ետկը շատ գործունյա չեր։ Մի քանի անգամներ միայն երևցավ մի քանի ներուն։ Գամբրեվի թե մոտավորապես 12 անգամներ երևցավ անցերուն։ Եվ այս արդու գուզեցես իդ այս 12-ին երևումներեն գոնե 3-ը սրդելցես իդ, որովհետև անգե գարենան մի քանի մաղամասություններ կարևոր բաներ առնել մեր ցանկի համար։ Առաջինը գտնվի Հովաննու հավետարանին 20-րդ գլուխին 19-րդ համարեն մինչև 23-րդ համարը, որ այսպես կսե։ Նույն օրը մեկ շաբթի իրիգունը աշակերտներուն ավակված դղին տերները գոց էին հրյաներուն վախնալուն համար, Իսուս եղավ եւ անոնց մեջտեղը գայնեցավ ու եսավ անոնց խաղաղություն ծեզի։ Ասի գայսելով իր ցերկերն ու գողը ծուծուց անոնց, աշակերտներն ուրախացան երբ դերը տեսան։ Հիսուս նորեն ասավ, խաղաղություն ծեզի, ինչպես հայրը ձիս կրգեց, ես ալ ծեզ կխրգեմ։ Ասի գայսելով անոնց վրան պեջեց ու ասավ անոնց, արեք Սուրբ Օգին, որոնց մեղքերը որ տողուկ տողված լան անոնց, եւ որոնց մեղքերը որ ետ բռնեք բռնված լան։ Նույն արության օրը առաջին երևույթը երևում է դեր Իսուս Քրիստոս իրեններուն գայցել է։ Սենյակ, կոտ սենյակ մը, մեգենի մեկ, օնաշագերտները ավակված դեր Իսուս Քրիստոս իրենց մեջ գայնեցավ։ Ինչպես կդավ դեր Իսուս Քրիստոս իր աշակերտները։ Դխրած կդավ, վեշտացած կդավ, ընջված կդավ, վախի մեջ կդավ, ուսահատված վիճակի մեջ կդավ։ Չէին գրնար ասկնալ ինչ պատահած էր, առանց ուժի, առանց զորությունի, առանց հույսի, ամեն բան վերջացած էր իրեն համար։ Բայց հա դեր Իսուս Քրիստոս, որ գիտեր իր աշակերտներուն վիճակը, իրենց գայցել է եւ գբարև է իրենց, առաջին բանը որ գսե, խաղաղություն ծեզի։ Ինչ անուր, որքան կարևոր է, ճիշտ իրենց պետք է այսր, կաչալերություն, խաղաղություն, ասկեցողություն, ներում, հույս։ Եվ ինչպես ուրախացան այս աշակերտները, ինչպես անոնք բողոքվեցան բոլորովին։ Սիրելիներ, մենք կան մեր կյանքի ընթացքին շատ անգամներ գտնվինք մեր գոց սենյակներում, մեր դժվարության սենյակներում, մեր ուսահատության սենյակներում, մեր վախերուն սենյակներում, մեր դեպրեսիոնի սենյակներում, եւ դապնապներ ուսահատության մեջ, աշակերտներու պես շփոթության վիճակի մեջ են։ Արուցյալ Քրիստոսը, գենտանի Քրիստոսը, այս արդու գուզե մեզ այցելե։ Անիգա մեր մեջը գուկա, անիգա որ մեզ գճանշնա, մեզ գսիրե, գրդակրկրվի մեզ մով, այս արդու անիգա իր խաղաղությունը գուզե մեզի դա։
անկախությունը որբեր երախաղություն գտողում ցեզի իմ խաղությունս գուդամ ցեզի ոչ թե ինչպես աշխարհս գուդալ ես ցեզի գուդամ սրդանի չխրովի ու չի վախնա երկրորդ դեր Հիսուս Քրիստոս ծուցուց իր աշակերտներուն իր ցրկերը եւ գողը այն չարչարանքներուն նշանները որ խաչվեցավ որը ստակ է իր սիրո այդ հարդությունը, այս նշանները, ըստակ նշանները իմ իր կղեցի, քորզը, որ գատարես խաչապայրին վրա, նույն ինքն էր, դեր Հիսուս Քրիստոս, մահը չի գրցավ զինքը աղտերը, Բարթաբեդը, դեր Հիսուս Քրիստոս, անսնավես, ոներ, իր աշակերտներուն մեջ դեր, անորամար, այն նշաններուն, այն փած գողին եւ ցերկերուն համար մենք այսօր ունենք հավիտանական գիան։ Երկու երեք տարիներ, որ Թորոնտոյի մեջ գարու եղբայր Դասանջանին մոր հետ այցելության խոսակցության մեջ կույրը շատ գեղեցիկ պանը պատմեց ինձ։ Հսա որ ինքը Նյու Ջերսի կամ Նյու Յորքի շրջանները ունի ուն հասկականները, որ իրեն գսեին թե Նյու Յորքի մեջ մեծ սրահի մեջ մարդ մգար, որ ինձ ինքը Հիսուս գսպեր, եւ ինձ ինքին Հիսուս գգոչեր, Հիսուսի վես, ինչպես ավանդությունը գներգացնե, գաղվեր, մազը երկանքը ցկեր, եւ ժողովուրդը գուկար, հազարներով, որպես ինձ ինքը բաշտեին, եւ այնպես ինքը գբաշտվեր, կույրսավ ես գուզեմ օրմը եւ որ այցելեմ, երտալ եւ դեսնեմ այս մարդը. Եվ ճիշտ ժամանակին գմատ բեր ինձի գույրը, կացերը եւ ասկականներում կացի որ գնաց որբեսի դեսնե այս մարդը։ Գերեսներ մեզ հրավը ժողովուրդը գբաշտեր, եւ գույրը եւ որ դեսավ այս մարդուն մոդելալով, տեսավ կեզի արձում ունի։ Եսե ինձի դուն Քրիստոս ես, ահա սա այո, ես եմ այն Քրիստոսը, տեսավ կեզի պամ է պիտի ուզեմ։ Գերնաս քուցերքերը ծուցունել ինձ։ Տուն սուդախովս ես ասավ։ Տուն Քրիստոս ես, իմ Քրիստոսը։ Իր ցերքերուն վերքերուն նշանը ունի եւ տուն Քրիստոս ես։ Սիրելիներ, դեր Հիսուս Քրիստոսի նշանները մեր հարկին, մեր բրկության են։ Նաեւ երրորդ Հիսուս ոչ միայն իր ցերքերը ծուցուց, ոչ միայն խաղաղություն տվավ, Ապա հսա ինչպես այրը ձեզ խրգեց, ես ասաց ձեր գխրգեմ, ինչպես ես փառք կտողուցի, ինչպես ես կաղը ցիկեցի, հիմա դու գալ, պետք է դուրս երթաք, ես ձեզ պատրաստեցի երեք տարիներ, ես ձեզի սորվեցուցի, որպեսզի այս արության բարի լուրը դարածեք ուրիշներուն, Ես ձեզ գֆերգեմ։ Եվ գամեց գործ մեզ սիրելիներ։ Ասված խրգեց իր աշակերտները աշխարհի, խրգեց ժողովրդին պետքերուն, այս ձագերը, այս նշանները, այս չարչարանքները հսավ Հիսուս միայն ձեզի համար չէ, ոս այս սենյակի մեջ 12 կան 11 հավաքված ձեզի համար չէ, բոլոր աշխարհի համար է։ Ես գաբրին, ես կենտանի եմ, կացեք բոլոր աշխարը եւ ավետարանը կարոզեցեք։ Դուք պետք է այս գործը ընեք։ Եվ աշակերտները, առաքյալները, այս գործը կատարեցին, գսվի թե անոնց մեկ հրետե, ո՞ր է մեկը, հրյասանի մեջ թաղված չէ, Ապա ամենալ իրենց կյանքեր եւ իրենց մարմինները տաղվեցան ուրիշ երկիրներում մեջ։ Եվ այս արդու արդուցյալ Քրիստոսը միևնույն ռավերը մեր գնե մեզի, սիրելի եղբայրս եւ գույրս, գա պատկամը դանելու, զորավոր պատկամը հրճակելու, եւ ամեն հավատացյալ հավիրված է, որպեսի այս չորս մատեն ելենք եւ ավետարանը դուրս դանի։ Եղեցիմը գրնապատ մերլավ, եղեցիմը գրլա աբունք մերլավ,
եկեցին մը գլա գնտանի բանալ մը գլա որ Քրիստոսը գանցյալ Քրիստոսը հրճագե դուրսը եւ այս է մեր բարդականությունը որբեսի ավետարանը մեր չորս բադերեն դուրսը տանի որբեսի ուրիշները ջանչնան արդյոք Քրիստոսը եւ ավաշկարեն եկեցին մեզապույն գործ ավետարանչություն է եւ այս եկեցի պիտի ապրի այս ավետարանչության գրագովը Բայց, եվ որ Իսուսը սավ, ձեզ գխրգեն ինչպես այրս իսկ գրգեց, դե սավ, որ իր աշակերտները անգարող էին, չէին գրնար իր ուժերով այս ավետարանը տարածել, այնադեն Իսուս կչեց, եվ սավ, արեք ինչ, հոգին սուրբ, արեք սուրբ հոգին, եթե ետանում պիտերթային իրենց ուժերով, իրենց իմաստությունով պիզախողեին, Ինչպես ախոգեցան խաչեն երկը, ինչու գործովեցան այն երկու գեշորդվան մեջ, ինչու շպոտության մեջ, ինչու ուսահատության մեջ ինկա, որովհետև սուրբ հոգին իրենց սրտերում մեջ ունեին։ Եվ ո՞վ է ապաստանել մեր ժամ չի գտնար ապրիլ, առանց սուրբ հոգին առաջնորդություն և ներգայություն։ Առանց սուրբ հոգի անկարող են փամը չեն գտնարնել, միայն պիտի ձախողին։ Եվ իդ ունենան չոր գյանքեր, զախողած գյանքեր։ Դեր Իսուս Քրիստոս գխրգե այս իր աշակերտները, բայց բուդայի զորությունը, որ պետք ունեի, որպեսզի գենտանի վեգաները լայի։ Ամենամեծ պետքը, որ այսօր հավատացյալ ունի, ամենամեծ, որ եկեցի պետք ունի այսօր, սուրբ հոգին առաջնորդությունը, կոնտրոլը և լեցունություն է։ Առանց սուրբ հոգի չեն գտնար ապրիլ, առանց սուրբ հոգի չեն գտնար վկայել, առանց սուրբ հոգի չեն գտնար մեղքի ախտել, առանց սուրբ հոգի չեն գտնար բերգապեր ծառայություն բերել Աստուծո։ Եվ նյութը այս է, իմ ճանկերովս, իմ փորձառությունովս ընել, կամ հրավիրել սուրբ հոգին, որ սուրբ հոգին ինձ կարողացնե Եվ ընել սուրբ հոգի զորության, ասեզության տակ։ Այսօր շատ տեխնիկներ ունին, այսօր շատ գիտություն ունին, շատ մեթոդներ ունին, բայց մեզի բագած է այն զորությունը, որ առաքյալները ունեին, այն զորությունը, որ Քրիստոսի պատկանը ուրիշներուն դանին։ Եվ Այն գարտացած համարները գսե եւ որ այն օրվան գիշերը ասած էր Ծերիլի պայներ եւ քույրեր ահա Աստուծո ժամացույցին վերջին վարգյանի են ասիգա վերջին ժամանակներ են ասիգա վերջին բադեություն է որբեսի մենք գարենանք արթնալ եւ Աստուծո համար գործել մենք դանչված ենք ինչպես այն գործավորները վերջին ժամուն եւ այն ավադացյալը որ միայն իրեն համար գաբրի ամսնասեր ավադացյալ մնե այսօր ազարները պետք ունին Քրիստոսի պատկամին եւ Դեր Իսուս Քրիստոս շուտ կվերադառնա ահա հրավեր որպեսի գիշերը այս աշխարհի գիշերվա ժամին մեջ գարենան Հիսուսի համար եւ տալ եւ զինքը ծարայել։ Երկրորդ երևույթը դամ երևումը գտնվի Հովաննու ավետարան 10-20-րդ գլուխի մեջ 24 համարներ համարին սկսյալ։ Այսպես կսաս ոպոսկը, բայց 12-ին մեկը երկորյա սված Թոմաս անոնց հետ չեր, երբ Հիսուս եկավ։ Երբ ույս աշակերտները սինանոնց դե դերը դեսան, անալը սավանոնց, եթե իր ծերկերում վրա պևերներում նշանը չի դեսնեմ, ու մատս պևերներում դեղը չի խոտեմ, ու իմ ծերկս անոր գողը չի խոտեմ, չեմ հավատար։ Ութը օր հետո դարձյալ, աշակերտները ներս էին, Թոմաս անոնց հետ, եկավ Հիսուս, թե եւ դռները կոց էին, ու գայնցավ անոնց մեջտեղ ու ասավ, խաղաղություն ցեզի, երկ ասավ Թոմասին, մատդ փոս բեր, ու նայե իմ ծերկերս, ու բեր ու ծերկդ, ու իմ գողս խոտե,
ումիրլալ անհավատ, ավա ավադացիալ։ Եվ Թոմասը պատասխան գավ ու է Սավանոր, իմ դերս եւ իմ աստվածս։ Հիսուսը Սավանոր, որովհետեւ տուն զիջ տեսար, ադոր ամար հավատացիր, երանի անոնց որ տեսաս ու տեսաս չեն ու գ հավատան։ Թոմասին համար դեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը նոր բանը չէր։ Գրեթե անիգա էր գսպասեր, որ դեր Հիսուս այնպես վերջանար։ Հովաննու ավետարան, երբ որ Գազարոսը հիվանդ էր, ինքը սավ Հիսուսին և աշակերտներուն։ Երբ տանք, որ մենք ալ իրեն էդ մերնին։ Այսինքն Թոմաս օրադես մեկն էր, պեսիմիստ մեկն էր։ Այս Թոմաս գսիրեր դեր Հիսուս Քրիստոսի և իր սիրտը գդրված էր և ուզեր մինակ առանցության մեջ անցնիլ, որպեսի այս ցավը դանի, նույնիսկ չուզեց իր եղբայրերուն հետ ավակվիլ, չուզեց ոյ մեկը տեսնել, չուզեց նույնիսկ ժողովի երկալ, ուր որ աշակերտները ավակված էին։ Այնպես որ առաջին ընդիպումին Թոմաս հոն ներկա չէր։ Եվ որ աշակերտները, բարեկամները իրեն դեղացուցին, թե դեր Հիսուս Քրիստոս առություն արած էր և անիկա իրենց այցելած էր, չի գրցավ ապատալ։ Այս լուրը բավական միտքեն թուրս էր, ձրագիրեն թուրսն էր, լուրը շատ կեղեցիկ էր, շատ լավ էր, բայց չէր գրնար իրականությունը լավ։ Անիկա գուզեր տեսնել, անիկա գուզեր դեպնալ միս շապատը, անիկա հոժարեցավ, որպեսի նույս աշակերտներուն հետ նալ ավակվի, և ոն իր աշակերտներուն հետ միասին էր, անգամը ևս Հիսուս երևցավ, և ոն Թոմաս ներկա էր, և դեր Հիսուս Քրիստոս գսիրեր Թոմասը և գանչեց ինքը, իր անունով գանչեց։ Թոմաս սխալեցավ, և որ հերացավ իր եղբայրներեն, և իր հավատքը դկարացավ, ինքը գերձյացավ, ինքը առանցնության մեջ ուզեց մնալ, բայց այս առանցնությունը, այս գերձյացնալը երբեմն գրլաս սատանային պախուսները, որպեսի մեր ավատքը կողնա, որովհետև անիկապ կող է։ Բայց Թոմաս շատ կեղեցիկ դիրքավորում ունեցավ, ամեշնալով Հիսուսին ոտքերուն ընկավ, և զինքը երկրպագեց և լսավ Աստվածին և Տերին։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մենք ամենցալ մեր կյանքի մեջ ունինք դժվարություններ, և մեր ավատքը կփորձվի, ունինք գազգազներ, այն զորավոր մարդը Հովհաննես Մկրտիչը, որ դեր Հիսուս Քրիստոսի ճամփան պատրաստեց, և որ փանդի մեջ, նեղության մեջ գտնվեցավ, անիկա գազգացեցավ, և խրգեց իր աշակերտները հարցնելու Հիսուսի, դու ես կամ ուրիշ նպի դեր սպասեն, նեղություններ, հիվանդություններ, դժվարություններ, ցախողություններ գրնան զառնել մեր ավատքը և դգարացնել։ Նույնիսկ եւ որ կհերանանք ժողովուրդեն կամ մեր եղբայրներեն, և որ ասո խոսքը չենք կարդար, և որ դերոջ մենք կհերանանք մեր ավատքը կդգարանա, բայց դեր Հիսուս Քրիստոս, առուցյալ Քրիստոս, գուզե աստադել ամենատանգակին բանը, որ գա մեր կյանքի մեջ, և ամենատանգակին բանը մեր հավատքն է։ Դեր Հիսուս Քրիստոս ասավ, և որ որդի մարդով երկիրը վերադառնա անգամ ևս, ավատք պիտի գտնե երկրի վրա, արդյոք հավատք պիտի գտնե եկեղեցին մեջ, հավատք պիտի գտնե մեր սրտի մեջ։ Ես կխոսիմ գրոնական հավատքի մասին,
իրական հավատքի մասին, որովհետև դա դրոնական հավատքն է, դա մտային հավատքն է, դա բարի գործերու վրա հավատքը, դա բարոյական կյանքի վրա հավատքը, իրական հավատքը գահանչի միայն առուցյալ Քրիստոսի վրա. Եվ այս հարդու, ինչպես Թովմասին, Դեր Իսուս Քրիստոս, քու անունովդ քեզ կգանչե, գսիրե քեզ, եւ ուզե քու հավատքը զորացնել. Մենք ալ խնդրենք Տերոջը, ով դեր մեր հավատքը ավելցուր, ինչպես իր աշակերտները. Եթե դգարգը ստաս, եթե հերացած գստաս, Դեր Իսուս Քրիստոս իր սերը գնձա եկեզի, իր հոստումները իրականեն, իր ներկայությունը ճշմարիտ է, անիկա գաբրի մեր մեջը, եւ փամը չի գա անկարելի Աստուծո համար, Աստուծո խոսքը գսե, բայց առանց հավատքի անհնարար է Աստուծո աջելի լալ, վասնձի ան որ Աստուծո գե մոտենա, պետք է որ հավատաթե Աստված գա, եւ թե բարձրադույս գրլա անոնց, որ զինքը գպնդրե, եւ ուրիշ կեղեցիկ համարները այսպես գսեն, ուրեմն եղբայրներ, ամբարձակություն ունինք Սուրբ Դեղը մտնելու Հիսուսին անունովը, այն նոր ու գենտանի ճամպովը, որ բացավ մեզի վարակույրին մեջեն, որ է իր մարմինը, ու մեզ կանա ու մեծ կանա ունենալով Աստծո դանը վրա, մոտենանք ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, սրտենից ճար խիղճեն մաքրված ու մարմնից մաքուր ջուր լվացված, անխախտ բայեն հույսի թավանությունը, վասնձի ավադարի միանիկա, որ խոստացավ, եւ իրարու հոգ դանին սիրո եւ բարեկորզության մեղելով, եւ մեր դեկ հավատքինը չիտողուկ, ինչպես ոմանք սովորություն ունին, ապա մեկս մեկ խորտորենք, ու անչափ ավելի, որ չափ այն օրվան մոտենալը գտեսնենք. Եվ երրորդ եւ վերջին երևումը Դեր Իսուս Քրիստոսի գտնվի Հովաննու հավետարանին մեջ, 21-րդ գլուխի մեջ, Հովաննու հավետարան 21, եւ գսե այսպես Աստուծո խոսքը. Այնա դեն Հիսուս եկավ ու արավ հացը եւ անոնց դվավ, նույնպես ալ ծուգեն. Այս երրորդ անգամն էր, որ Հիսուս իր աշակերտներուն երևցավ մերելեն հարություն առնելեն հետո. Եվ ճաշը էրին, Հիսուս ասավ Սիմոն Պետրոսին, Սիմոն օգնանին որդի, զիս ասոնց մե ավելի գսիրես, անիկա ես ավանոր, այո դեր, դունք իրես թե քեզ գսիրեմ, ես ավանոր արածե իմ կարմնուկներս, նորեն երկրորդ անգամը ավանոր, Սիմոն հովնանին որդին, զիս գսիրես, ես ավանոր, այո դեր, դունք իրես թե քեզ գսիրեմ, ես ավանոր արածե իմ ոչկարներս, ես ավանոր երրորդ անգամ, Սիմոն հովնանին որդին, զիս գսիրես, Պետրոս դրդմեցավ, որ երեք անգամ իրեն ասավ, թե զիս գսիրես, եւ ես ավանոր դեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, թե ես քեզ գսիրեմ, ես ավանոր Հիսուս արածե իմ ոչկարներս, ճշմարիտ գսեմ, թե երբ դու բադանի էիր, ինձ ինքնիդ քոդի գտապեիր ու գերտայիր ուր որ ուզեիր, բայց երբ ձերանաս ծերկերտ վեր բիդի պերնես, եւ ուրիշ քոդիմը բիդի գաբե ու բիդի դանի ուր չես ուզեր, այս բանը ըսավ ծուցուներով, թե անիկա ինչ մահով բիդի պարավորեր ասված, ու երբ ասիկա ըսավ անոր եգուր իմ եդևեց, Դեր Իսուս Քրիստոս մեզ ռաջը մգադարեց, Գալիլեա ձովուն եզերք մոտեցավ արության երրորդ անգամ, եւ որ երևցար իր աշակերտները, այն աշակերտները նավու մեջ բոլոր գիշերը ճանացին ծուղմը որցալ եւ չգրցան, բայց Դեր Իսուսը ասավ, դվակներ աջ կողմը նետեք ուրգանը, եւ որ նետեցին այնքան
Sugere Bernetin, Volovan Nessa, Derne, Yevolovan Nessa Bedrosna, Iracusta, Aquelov, Netvitsav, Yevgenats, Isusi, Goma, Yev, Polor Sugere Archeveri, Yev de Isus Artenin and Samar, Geragur Badras Teres, Yev on Aritmener, Vorbesi, Kene Bedrosi. Այն Պետրոսը, որ ձախողած էր, այն Պետրոսը, որ ուրացած էր, այն Պետրոսը, որ ռեկած էր Տեր Հիսուս Քրիստոս, որ իր առջևը Հիսուս իրեն գմոդենա, էսելով Պետրոս ավճաբարեցիր, Պետրոս ինձ ինքնիդ վստահեցար, քու ուժերուդ վստահեցար, բայց ես քեզ կճանաչեմ, դու անգերզ ես, Եվ դեր Հիսուս Քրիստոս գսկսի խոսիր Պետրոսին անցնավես, իր սիրտը սկսավ դրոփել, Եվ արձումը այս էր, Պետրոս, զիս գսիր էր, ուղղակի, որևէ ուրիշ բանով չի մոտեցալ, զիս գսիր էր, թեև չի գրծա դու պապակներդ, քու զրակիրներդ լրացնել, եթե չի գրծա քաղաքական տակավորում եմ լալ, և քեզի իմ տակավորությանս մեջ դեղմը դալ քեզի, դեր գսիրես ինձ, կարևոր արձուններ, որովհետև այս արձումի հետև, Պետրոսին յանքին ավակա գներգահացվիր, որովհետև Հիսուս գսե, Պետրոս, Tunal inzibes bili char charvis. Te yev tun shat gaydares. Te yev tun iravumteres bashmanoge. Te yev tun suroge bayes. Yev garnas bayparil pais. Jamanat be bidika. Vor im jam bayes bidikales. Mahovs is bili paravores. Gesires. Badrastes. Im zarakires entunelu. Im jam pas entunelu. Im petkerus yedev yertalu. Եր բետրոս ասկծավ, որ դերը պարտավետ է, ուրիշ բադեղությունը գնձայեր իրեն։ Անկամը եվս գնորոքեր ոչը, որբեսի բետրոսը Հիսուսին ետև է երտավ։ Եվ գիտեք, դեսարանը շատ նշանակալից է։ Եվ բետրոսին համար կիցած դեսարան մներ, որովհետև երեք դարիներ առաջ Դեր Հիսուս Քրիստոս զինքը գնչած էր նույն դեղեն, նույն Գալիլեայում զովեն, ուրգաններում կով, նավերում կով, ծուգերում կով, իրեն ասած էր Պետրոսին ետևես եկուր և քեզի մարտոս որ սոր պիտեր լավ, բայց երեք դարի վերջը Հիսուս հետևել են ինգավ, ձախողեցավ, և Հիսուս անկամը ևս իր ոչը գնորոքե Պետրոսին Եվ իրեն ամենակարևոր բանը գներգահացն է, ամենակարևոր բանը, մեր զարայությունը չէ, մեր ճանկերը չէ, մեր զողությունը չէ, ամենակարևորը մեր սերը դերոչը անտեր։ Եվ դեր Հիսուս ասիգակ է բան չէ Պետրոսին։ Եվ Պետրոս անդրադարձավ, թե երկու ընտրություններ կան իր յանքի համար, կամ իր կամքը կատարել, կամ Հիսուսի անցնել իր սրդանս, Եվ սիրել իր Պերգիչը։ Եվ Պետրոսը բոլորովին նվիրվեցավ Հիսուսին։ Անիգա ավադարին եղավ, անիգա գարավարություններուն առջև չամենցավ, Հիսուսը փառավորեց և գայեց։ Այս արդու հալուցյալ Քրիստոսը մեր կողմն է, անիգահոս ներկա է։ Եվ մեր աննով մեզի Ուկա և գարձեն է, զիս կսիր ես, որ կն է մեր սեր դերոչան տեր, սերը սկացումը չէ, սերը ոտադավորմը չէ, սերը իր բդուղը պետք ունենա։ Եվ մեկ անգամ չի արձեն էր, որբեսի թիրուն և շուն չի պատասխան էին, ապա երեք անգամ, բոլոր սրտով կսիրենք մեր դերը, ունինք այն նույն սերը, Եր դերը կդանք այն ավաշկարած առաջին օրվանի վեր, գամ
Եփեսոսի գյանքի կամ Եհեցի վես քեզի պահ ունիմ, որ քո առաջվան ցերը ինձի անտեր չունիս. Քո առաջին ցերը որ ցուցած ես, սիրել դեր Իսուսը գնշանագե առաջին դերը իրեն դալ, գնշանագե հնազանդիլ, գնշանագե իր կորզին մեջ մեր ժամանակը դալ, գնշանագե հանչիր իր նպատակներու, գնշանագե հետևիլ Իսուսը, գնշանագե համադարին մրլալ Իսուսի. Այս արդու առուցյալ Քրիստոսը, ապտղան Քրիստոսը մեզի գմոդենա, մեզի խաղություն գսե, մեզի գհավիրե որպեսի Սուրբ Հոգիով լեցված ավետարանը դանինք. Երկրորդ, առուցյալ Քրիստոսը գուզե մեր ավատքը զորացնել այս արդ, գուզե աստադել, որպեսի իրական ավատք ունենան, և երրորդ, անիգակը սպասե, որ մենք զին կտնենք առաջին դեր մեր գյանքի մեջ, և սիրենք բոլոր սրդով, և այնպես արլանք դեր Իսուս Քրիստոսի գրինտանի առուցյալ, առության վգաները, Սուրբ Հոգիով լեցված երկտան, հավատքի մեջ հաստատրվանք, և սիրո մեջ կարենանք գադարյալ սիրենք դեր Իսուս Քրիստոս, դեր օրդների խոսքամիս։ Տանցրեք մեր երկարան դիվ 526 էրոտ երկին, դիվ 526. Այդ հով մեր ժողովրդին զիվարշան ադին դարիներն էլ ամիսն է,
Ուզեի որ իթիվ 22-րդ չարական երկենք փորս խոտքի վրա, իթիվ 22-րդ չարական դեր բողորմիան։ Սկանչելի հաղորդությունը մեր բոլորին հետ հեռլա։ Ամեն։